ծրով ներկայացած անձը անձնագիրը տվել հազար ժողովի անդամին, որը գրանցվել է, բայց մեկ այլ վստահված անձի միջամտությունից հետո, երբ փորձել է անձնագրի ծանոթանալ, այդ տղան վերցրել, փախել է, բայց անձնագրի համարը, որը որ ներկայացվել է, կա, գրանցվել է, հիմա չգիտեմ, ոստիկանությունը վստահ չեմ ինչ գործողությունները ձեռք առնում։ Նախ մի անձը երկրորդ անգամ չի քվեարկել, երկրորդը երբ անձնագրի Սեյրան մեր աշխատողի կողմից նայեց, մինչև Սեյրան գրվեց ու նայեց, որ ինքը նույն մարդը չէ, չի համապատասխանի, դերեխին առավազնագին ու փախա։ Իսկ արձանագրություն կազմվել է։ Անպայման կկազմենք արդեն։ Ինքը հանցանք չի գործել, ուղղակի փորձ է երել։